կրակը։ Ալեքսանյան Լֆիկը, հա, այն որ ձեր գլխին զոնտիկ է պահում, այ այդ Լֆիկը։ Իր այդ գեղական որոշ տեղ էլ միամտության հետևանքով ասել է կոմբիկերը բերել ենք, որ ուտեն անասունները և դրանից օղի ենք քաշելու, քաշում։ Հիմա ես ուզում եմ հարց տալ մեր տղամարդկանց խմող մասին, որ մեծամասնություն է կազմում հիմնականում մեր ազգի մեջ, հիմա էս պահի դրությամբ, էս պահի հատվածով։ Ինչ ձեներ եք անելու, որ կենդանու, որ խմեք։ Ճիշտ է, դե որ խմում են, ոչ մի խմած նորմալ մարդ չի լինում։ Կանանց վրա էլ են շատերը ձեռ բարձրացնում, ես գիտեմ ընդհանուր, ելնելով հարցուփորձերից, կանանց պաշտպանության հետ գիծն էլ է թուլացած, բայց ուզում եմ հարցնել, ինչ ձեներ եք անելու Ալեքսանյան Վահագի ձեները, այսինքն խոզի, ասում եք, ինչ անենք, կոմբիկերը կուտեն խոզերը, մենք էլ կուտենք խոզերին, դուք իրար պտի ուտեք, այ անասուններ, տհաս անասուններ։ ՔՊ-ն ասում է, եթե անասունը կարող է ուտել, ինչի՞ չենք կարող ուտել մենք, դուք կարող եք ուտել, որովհետև լինել Քեմալի պայմանագրի անդամ ավելի անպատվաբեր է, քան լինել որևէ կենդանի։ Թող կենդանիները ինձ ներող լինեն։ Հիմա ուզում եմ կոչ անել։ Այստեղից ուղիղ ժամը 15:00-ին Հանրապետություն 58 հասցեում դատախազության շենքի դիմաց գնում ենք պաշտպանելու մեր քաղբանտարկյալներին, գնում ենք պաշտպանելու մեր երկիր պահել չվախեցողներին, գնում ենք պաշտպանելու նրանց, ովքեր մեր Երևանից Երևան սարքած, Հայաստանից Նիկոլստան սարքած, վարձու թուրքական օրենքը իրենց համար դիմակ սարքածները իրենց լափի դիմաց փակել են շինծու կարած գործերով ու կարծում եմ հավանաբար հաջորդը ես եմ լինելու, սակայն մենթերով ու բերթերով մեզ չես վախեցնելու, Նիկոլ, չես վախեցնելու, չենք նահանջելու։ Մեր հաղթանակը դա մեր ազգի փրկությունն է, քո հաղթանակը միայն քո կաշվի, քո քեմալական պայմանագրի կաշվի ու ձեր լափի փրկություն, այ դա է մեր ու ձեր տարբերությունը։ Ու կոչս բոլոր օպոզիցիոն ուժերի։ Նորից եմ ասում, տիարք, եկեք վերջապես բռունցքվենք, եկեք մի կողմ դնենք անձնական բոլոր խժդժությունները, անձնական բոլոր շահերը, էս պահի համար երկիր ենք կորցնում։ Եկեք սրանց հանենք, սրանց հանենք, որ քֆուր չտամ էլ արա, հերիք եղավ։ Առանց հայհոյանքի չեմ կարողանում հիշատակել ոչ մեկիդ։ Այ Քեմալի անասունների գոմ։ Արա մարդ ինչքան պիտի տհաս լինի, որ քեմալական պայմանագրի անդամ լինի։ Ինչքան պիտի անուղեղ լինի կամ ինչքան շահամոլ, որ լափելու, հիմա չասեմ կոպիտ ուր գնալու համար, պատրաստ լինի իր երեխեքի կյանքը զոհելու։ Որ վեղար հագնողը վախ չունենա Աստծուց, ու իր քրոջը, մորը, հա բոլոր այն եկեղեցականները, որոնք Նիկոլին տալիս են նշխար, հիշեք, դուք տալիս եք թուրքին ձեր մորն ու քրոջը, այ աբիժնիկներ, մենակ նրա համար, որ ձեզ կանայք չեն սիրում, կտրիչին սիրել են, ինչ որ մեկը սիրել ա, հիմա պիտի դուք երկիր ուրանաք, Իդ ինչ ուղեղ արա ձեր ուղեղը։ Մեջներդ մի գրամ գոնե ինստինկտ չկա, էն անտարբեր մասային եմ ուզում ասել։ Ժողովուրդ, էդ որ չեք գնում ընտրություններ, ասում եք, «Ա, մեկ ա, սա նրա խաղն ա, դուրս են եկել փողոց պայքարի, դա պայքար չի, աթոռակռիվ ա։ Քոնը ինչի կռիվ ա, քոնը։ Քոնը ինչի կռիվ ա, օր օրը հացը թանկանում ա, օր օրը ջուրը մասիվում արդեն 2 օր ա, 3 օր ա։ Ջուրը ժամով են տալիս։ Այդ հեցն ես պետականացնում, որ նորմալ աշխատում էր։ Դրա համար էլ հիմա ժամերով լույս չենք ունենում նաև։ Վիոլա ջուրը ինչի՞ չես պետականացնում, արա։ Չնայած հեցի պետականացումը տվիր թուրքերին։ Թուրքերի հետ ապրել եք, համը մնացել ա բերաններդ, հա։ Հիմա էլ որոշել եք Նիկոլա թուրքերին տեղ տաք, 2 կիլո պամիդորով թուրքական, ձեր մերերին ու աղջիկներին եք դնելու թուրքերի տակ, նարա։ Էս ինչ եք անում։ Ժամը 3-ին, այսինքն 15:00-ին, բոլորիդ սպասում եմ դատախազության շենքի դեմը։ Ու չասեք, թե սա մեր գործը չի, ես իմ գործը չի, սա բոլորիս գործն ա։ Ու չկա ոչ ինչական, չգիտեմ այնտեղ, կա նիկոլական ու կա հայկական։ Ոչ թե նիկոլական ու քոչարյանական, այլ կա նիկոլական ու կա հայկական։ Ուրիշ բանական չկա, գոյություն չունի։ Նիկոլական նշանակում է թուրքական։ Ու բոլոր նրանք, ովքեր որ ուրիշ մեր առաջնորդներին են ասում թուրքեր եւ այլն, թուրքերը էդ դուք եք։ Էդ դուք փորձում եք էդ դիմակի տակ, այդ դիմակի տակ փորձում եք ինքներդ ձեր նիկոլիզմը քողարկել, չի ստացվում, ականջներներդ երևում է։ Թուրք է Նիկոլը, թուրք է քեմալական պայմանագրի նրան ծառայող, նաև նրան ծառայող նրա արբանյակների ցանկացած կենդանի երկոտանի, ու ժամանակն է արդեն անտարբերությանը վերջ տալու, ժողովուրդ, փրթվում ես։ Ուշքե արի։ Նիկոլը պտի դատվի ու հայկական դատով դատվի։ Տղավարի, մեր ձև, ձեր ձև, էս ինչ, էն ինչ, տենց բաներ չկա, կա տղավարի։ Տղավարի դատաստանով, ոնց որ պետքն է, ոնց որ թուրքի դեմ են պայքարում, ոնց որ թուրքի դեմ են կռիվ տվել, այդ ձևի է պետք Նիկոլի դեմ։ Քեմալական պայմանագրի Քեմալի պուճուրներին հայկական ձևով է պետք պատասխան տալ։ Բոլորիդ սպասում եմ դատախազության շենքի դեմը։ Հենց հիմա ես իջնում եմ ու բոլորիդ սպասում եմ։